Բարև ձեզ, հրապարակ TV-ն է եթերում, ես Հայկա Ալոյանն եմ, այսօր զրուցելու եմ պատմական գիտությունների թեկնածու, ապրի Արմենիա կենտրոնի գիտաշխատող Սերգեյ Մելքոնյանի հետ։ Պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ մեր հյուրավերն ընդունելու համար։ Այսօր առավոտյան Թշնամի նորից երասխում կառուցվող գործարանի ուղղությամբ կրակ է բացել, երեքչի առաջին օրը նույնպես կրակ էր բացել, ինչի հետևանքով երկու աշխատող էին գործարանի տարածքում բեկորային վնասվածքներ ստացել, իսկ երեք ադրբեջանցիները Հակարի կամրջի մոտ փորձել էին տեղադրել ադրբեջանի դրոշը, տեղ գյուղում վերջերս գրաված դիրքից փորձել էին նորից առաջ խաղացում ունենալ, Փառքաստո հայկական կողմի ադեկվատ պատասխանի շնորհիվ նրանց ոչինչ չէր հաջողվել, այնուամենայնիվ հրետանային կրակ էին բացել։ Պարոն Մելքոնյան, այս զայրկացումները ինչի մասին են խոսում, այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրմանը ընդառաջ ավելի են ճնշում օղակը Հայաստանի շուրջ, թե իրականում այլ պրոցեսներ են սկսել գեներացվել, որից բխում են ադրբեջանի այս գործողությունները։ Շնորհակալություն։ Ուրեմն ամենագլխավոր եզրակացությունը հետևյալն է. Ադրբեջանը շահագրգռված չի խաղաղության հաստատել տարածաշրջանը։ Եթե Ադրբեջանը շահագրգռված լիներ, ապա մեր դիրքերը ամեն օր, եթե մենք հետևենք մեր ՊՆ-ի կայքին, ապա կտեսնենք, որ ամեն օր տարբեր ուղություններին Սոտք, Արցախ, Երազգ եւ այլն տարբեր ուղություններից Ադրբեջանը հարվածում է մեր դիրքերին։ Նշանակում է, որ ինքը շահագրգռված չի խաղաղության մեջ եւ բանակցությունների գործընթացի մեջ։ Եվ երկրորդը, Ադրբեջանը, որպեսզի ամրապնդի իր դիրքերը բանակցությունների ժամանակ, փորձում է թույլատրել Հայաստանի դիրքերը, որ Հայաստանը միշտ այս պաշտպանողական վիճակում լինի, եւ Հայաստանը ընդունի այն օրակարգը, որ Ադրբեջանը փաստացի ստիպում է եւ առաջ է մղում։ Երրորդը, Ադրբեջանը ակնհայտորեն ուզում է հաստատել իր իշխանությունը այսպիսի կոչված անկլավների շուրջ։ Նա խոսքը գնում է առաջին հերթ այսպիսի կոչված անկլավների մասին, խոսքը գնում է Տավուշի մարզի մի հատվածի եւ Արարատ մարզի մի հատվածի, խոսքը գնում է Տիգրանաշենի մասին։ Եվ այնտեղ փաստացի մոտիկ գտնվում է Երասխը։ Ինչով է դա մեզ համար կարեւոր, որովհետեւ Երասխը եւ Տիգրանաշենը փաստացի գտնվում են գլխավոր կոմունիկացիաների վրա։ Տիգրանաշենը գտնվում է այն մայրուղին, որը կապում է Հայաստանը Իրանի հետ, եւ Երասխը փաստացի գտնվում է այն երկաթուղի վրա, որը պիտի հետադրենք բացվի եւ գնա դեպի Նախիջևան, հետո Սյունիք, հետո Ադրբեջան։ Հիմա Ադրբեջանը ուզում է հաստատի այնտեղ իր իշխանությունը, որպեսզի բոլոր կոմունիկացիաները ապագայում կարողանան լինել իր հսկողության տակ։ Իսկ Հայաստանը փաստացիորեն, եթե Ադրբեջանի այդ ծրագրերը իրականան, հայտնվելու է թուրքական բլոկադայի մեջ, ինչ վիճակում հիմա Արցախն է, այո, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչ է սպասում։ Փորձագիտական շրջանակներում դա կոչվում են salami slicing tactics, որ sense manner-manner տարածքը կտրում են եւ ապա շրջափակում են։ Այն ինչ որ դա sense ասեմ, հետևողական Թուրքիա եւ Ադրբեջանի քաղաքականությունը ոչ միայն հայերի դեմ։ Նույն բանը Թուրքիան անում էր Սիրիայում քրդերի դեմ։ Նույն բանը Թուրքիան անում էր Հայաստանի դեմ, հիշում եք, որ բլոկադայի մեզ ընդարկեցինք, որ առաջ Արցախյան պատերազմը սկսեց։ Հիմա Ադրբեջանը նույն քաղաքականությունը վարում արդեն Արցախի դեմ, փակելով Լաչինի միջանցքը, տեղադրելով իր ԿՊՊ-ն checkpoint-ը, փաստացի ընդադրելով բլոկադային։ Հիմա եթե իրանք ստանան այդ կոմունիկացիան, որը կապում է Հայաստանը Իրանի հետ, հետո եթե իրանք ստանան այն տարածքները Տավուշի մարզում, որ իրանք ուզում են ստանալ, այսպես կոչված անկլավները, որոշ բնակավայրերը Տավուշում հայաթափվելու են, որտեղ Ադրբեջանը առաջ կմեղ օրակարգը, որ իրան պետք է ուղիղ կոմունիկացիա այ այդ բնակավայրերի հետ։ Խոսք գրում է վերին ոսկե պարի մասին, իրացքոն Սոֆուլու, Բարխուդարլու եւ այլ տոպոնիմներն են։ Եվ երկրորդ խնդիրը, իրան փաստացի ստանում են հսկողություն Հայաստան-Վրաստան ճանապարհի շուրջ։ Եվ իհարկե դա մեր համար ոչ միայն տնտեսական ինֆրաստրուկտուրա եւ այլ տեսանկներ, դա անվտանգության գլխավոր հարցերից մեկը, որովհետեւ նույնիսկ մենք չենք կարող մեր դիրքեր նոր ձևի դիրքավորենք, որտեղ այնտեղ անտառ է և շատ դժվար է նոր պաշտպանության այնտեղ գոտի ստեղծել։ Մենք տեսնում ենք, ոնց օրինակ Խարվաճարից դուրս եկան, ոնց երկար ժամանակ փորձում են պաշտպանության դիրքեր ստեղծել Վարտենիսիկով, և հետո Ադրբեջանը շատ հեշտ հարձակվեց և նոր դիրքերը գրավեց, և փաստացի բոլոր կոմունիկացիաները Հայաստանն արվելքում հիմա իրանց հսկողության տակ են, որոնք կարող են գնան Ջերմուկից մինչև Մեխրի, ես տեսնեն իրավիճակը ինչպեսին է։
Վերադառնալով երաշխուն կառուցվող գործարանի ուղղությամբ բացված կամ բացվող կրակին։ Երեկ մենք երաշխում էինք եւ բնակիչները բավականին զարմացած էին, որ ադրբեջանցիները կրակ են բացել ոչ ռազմական հենակետի կամ օբյեկտի ուղղությամբ, դա իրենց համար անակնկալ էր։ Ինչու՞ է զայրացրել ադրբեջանցիներին այս գործարանի կառուցում, իրականում հասկանալի է, որ այսպես կոչված բնապահպանական մտահոգությունները իրական չեն։ Նպատակը շատ պարզ է։ Թուրքիա եւ Ադրբեջանի քաղաքականությունը հիմնված է հայաթափման վրա։ Հիմա դիրքեր ընկնել կարևոր չեն այս կոնտեքստում, ինչ կան հայաթափել այդ բնակավայրերը։ Եթե բնակվող ժողովուրդը այնտեղ զգա սպառնալիք, իհարկե իրանք նախընտրեն տեղափոխվեն այդ բնակավայրերում մնան, փաստացի տարածքը կմնա արդեն դարտակ։ Եվ իհարկե դարտակ տարածքները ավելի հեշտ արդեն կլինի գրավել։ Հիմա վախ տարածելով, հարվածելով նույն ինչ որ իրանք գերեցին, օրինակ ջերմուկի ուղղությամբ։ Եթե որ մի օրվա երկու օրվա ընթացքում արդեն ջերմուկում շատ քիչ մարդ է մնաց եւ խոսքով ոչ միայն ջերմուկի մասին։ Եթե այդ տենց սամանին մոտ, սամանամերձ բնակավայրերը հայաթափվեն, ուրեմն Ադրբեջան եւ Թուրքիան կամաց-կամաց հասնում են իրենց նպատակներին, մենք տեսնում ենք ոչ իրանք հայաթափին Արմենիան, Հայաստանը նույն տեղ ունեցավ Նախիջևանում, նույնը տեղ ունեցավ Արցախի օկուպացված տարածքներում եւ հիմա իրանք արդեն հարվածում են Հայաստանի տարածքը եւ ժողովուրդը իհարկե կնախընտրի, դե գոնե իրենք կմնան, բայց իրանց երեխաները եւ այլն ավելի լավ տեղափոխեն Երևան կամ սահմանից հեռու։ Դա իրենց գլխավոր նպատակներից մեկն է։ Ինչի՞ ցավոք սրտի այժմ արդեն նկատվում է Սյունիքի մարզի այն բնակավայրերում, որոնք դարձել են շփման գոտի, սահման չեմ ասում, որովհետեւ այնտեղ սահմանազատում ու սահմանագծում տեղի չի ունեցել։ Պարոն Մելքոնյան, ես կուզենայի Արցախում տեղի ունեցածի մի դրվագի վրա կենտրոնանայինք։ Երբ որ ադրբեջանցիները փորձում են դրոշը տեղադրել, նրանց երկրորդ անգամ ուղեկցում են ռուս խաղապահները։ Նախ ռուս խաղապահները որ դեպքում կարող էին ուղեկցել ադրբեջանցիներին, արդյոք դա վկայում է ադրբեջանա-ռուսական, թե հայ-ադրբեջանական համաձայնության մասին եւ նրանք ստիպված են եղել ուղեկցել, եւ եթե հանկարծ մեր հայ զինվորականների բացած կրակի արդյունքում ռուս խաղապահ վիրավորվեր, արդյոք պատասխանատու կողմը լինելու էր հայկական կողմը կամ հետևանքները ինչպիսին էին լինելու։ Մի քանի հատ կարևոր հարգանք առաջին։ Երբ որ Նիկոլ Փաշինյան հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է ճանաչել Արցախ-Ադրբեջանի կազմում, հենց դրանից հետո Ադրբեջանը տեղադրեց Լաչին միջանցքում իր ԿՊՊ։ Նշանակում որ Հայաստանը փաստացի ընդունեց Ադրբեջանի կողմից օրակարգը, որ այդ իր տարածքն է եւ Ադրբեջանը ինչ ճիշտ գտնում է, դա անում է։ Հիմա Ադրբեջանը ճիշտ գտեց, որ իրենց սահմանը այստեղ է սկսում, գրում եք այնտեղ իրենց դրոշակը տեղադրում են։ Բայց նույն ժամանակ, եթե նույնիսկ Հայաստանը փաստացի ընդունում է, որ այդտեղից այդ կետից է սկսում Ադրբեջանի տարածքը, ինչու Հայաստանը չի տեղադրել դրոշակը եւ ինչու մենք այդտեղ չունենք մեր դիրքերը։ Եթե մենք տեսնենք հարցում, մեր դիրքերը շատ-շատ հեռու են գտնվում Հակարի կարմուչից։ Ուրեմն նշանակում է, որ այդ դիրքից մինչև Հակարի կարմուչ դա ինչ չեզոք տարածք է։ Այո, դա չեզոք է, թե դա Ադրբեջանի սկողության տակ է գտնվում, թե դա մեր տարածքն է, թե մեր տարածքը, ապա մենք այնտեղ դիրք ունենանք, մենք այնտեղ պիտի դրոշակ ունենանք։ Ադրբեջանը տեսնելով, որ մենք ոչ մի բան ընդհանրապես չենք անում, իհարկե ուզեց ամրապնդել իր դիրքերը եւ տեղակայել այնտեղ դրոշակ։ Հիմա եթե մենք երկու անգամ հարվածին ու հարվածին, ուրեմն մենք պիտի լինենք հետևողական եւ ի վերջո թույլ չտանք իրենց դրոշակը տեղադրել։ Փաստացի, եթե իրանք տեղադրեցին եւ մենք այլ գործողություն չծավալեցինք, փաստացի մենք ընդունեցինք, որ այո, այդտեղ է սկսվում Ադրբեջանի սահմանը։ Երրորդ, ինչը վերաբերում խաղապաներին։ Ըստ պայմանագրին Լաչինի միջանցքը գտնվում է խաղապաները սկողության տակ եւ իրանք են պատասխանատու անվտանգության ապահովել։ Ուրեմն կոնֆիգուրացիան կարող է ստենս։ Ադրբեջանցիք ասում են, դիմում են ռուս խաղապաներին, ասելով որ այո, Հայաստանը փաստացի ճանաչեց, որ այստեղից սկսում Ադրբեջանի տարածքը, մենք ուզում ենք այնտեղ մեր դրոշակը տեղադրել, հաշվի առնելով որ սա ձեր գոտին է, որտեղ դուք պիտի ապավեք անվտանգությունը, խնդրում ենք մեր հետ անցնեք դրոշակը տեղադրել։ Որտեղ ադրբեջանցիք ակնհայտորեն գիտեն, որ հայերը կարող են իհարկե հարվածեն, թույլ չտան։ Եվ որպես այդ պրովոկացիան ավելի ցենց էֆեկտը մեծ լիներ, իհարկե իրանք էս քայլերը դիմեցին եւ ռուս խաղապաները ասցին՝ բարի, եթե տենց է կարգավիճակը, եթե Հայաստանը ընդունում է, որ ստեղից է սկսվում Ադրբեջանի սահմանը, դուք ուզում եք դրոշակ տեղադրել, մենք եկա անվտանգության պիտի ապահովենք, դեկեք մենք ձեզ ձերը տանցնենք այնտեղ դրոշակը տեղադրենք։ Բայց եթե ռուս խաղապաները այնտեղ վիրավորեն կամ զոհվեն, իհարկե խնդիրը միակ հայ կողմի վրա չէր լինի։ Ինչու՞, որովհետեւ ըստ նոյեմբերի 9-ի պայմանագիր
ոչ մի բան նշած չունի, այնտեղ պիտի դրոշակ տեղադրվի։ Այնտեղ որևէ ադրբեջանական ԿՊՊ պիտի տեղակայվի։ Դա ոչ մի բան նշած չէ։ Եվ մենք կարող ենք ուժեղ դիրքերից ասենք, որ դա ապօրինի ինչ որ գործողություններ են ծավալում, ռազմական ագրեսիայից էլ է, որ ապագայում ուղղված կներ արդեն մեր անվտանգության դեմ, դա մար մենք փորձում ենք ասեցնել։ Այո, դա բանակցության շուրջ կարելի շատ լավ հիմնավորում։ Եթե իհարկե հայկական կողմը նպատակաուղված պաշտպաներ հայկական շահը։ Պարոն Մելքոնյան, Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարության հերթականիստի ժամանակ հայտարարել է, որ մոտակա ժամանակներս կայանալու է ԱՄՆ-ում մինչ այդ ադրբեջանական կողմից չեղարկված նախարարների հանդիպումը ադրբեջանական եւ հայկական կողմերի միջեւ։ Ինչ ակնկալել, ինչ ենք լսելու այսօր հանդիպման ժամանակ, հերթական հայտարարությունը պայմանավորվածությունների մասին, թե արդեն պայմանագրի ստորագրման շուրջ լուրջ եւ արագ քայլերի ընկանոտս լինելու։ Ես վստահ չեմ, որ հիմա որովե պայմանագիր կստորագրվի այդ բանակցությունների արդյունքներում, բայց մի քանի հատ գլխավոր այս հարգամանքներ կա, որի շուրջ Ադրբեջանը փորձում էր զարգացնել իր օրակարգը։ Խոսքը վերաբերվում է Արցախի պետական եւ անվտանգության կառույցների մասին։ Եթե որ Ալիևը փաստացի ուլտիմատում դրեց, որ բոլոր պետական եւ անվտանգության կառույցները պիտի լուծարվեն, եւ դա փաստացի նախապայման էր մինչեւ մյուս բանակցությունների փուլը։ Արցախի կողմը փաստացի մերժեց, պիտի ֆիքսենք երկրորդը, Արցախի ԱԳՆ-ն փաստացի ասեց, որ որոշ ուղղություններից չնշում են տեղ ունենում, որպիսի ուղիղ Ստեպանակերտ Բաքու բանակցություններ լինեն Ռուսաստանի մամուլներում, դա ասցին, որ ԱՄՆ-ի կողմից է ճնշումները տեղ ունենում, եւ դա նշանակում է, որ առնվազն այս երկու խնդիրները շուրջ եթե լուծումի պրոցեսը չսկսվի ըստ Ադրբեջանի տեսանկյունից, եթե պետական կառույցները չսկսեն լուծարվել եւ չսկսի ուղիղ շփումը Բաքու Ստեպանակերտ, ապա դժվար է որևէ պայմանագիր կնքել։ Ինչու՞, որովհետև Ալիևը շատ պարզ քանի օր առաջ հայտարարեց, որ պայմանագրի մեջ պիտի նշված լինի, որ Հայաստանը ճանաչում է, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի տարածքն է։ Ոչ միայն արդեն հայտարարությունների մակարդակով, այլ նաև փաստաթղթում դա պիտի նշված լինի, բայց դա հակասում է մեր սահմանադրությանը։ Եթե Հայաստանը նույնիսկ ուզենա նկատում գործող իշխանությունը ուզենան որևէ այդպիսի բան ստորագրեն, իրանք պիտի փոխեն սահմանադրությունը եւ ներքին օրենքները, որպեսզի իրավական հիմքեր ունենան այդպիսի բաներ ստորագրել։ Իսկ դժվար կլինի արդյոք Հայաստանի ներկայիս իշխանությունների համար շրջանցել նաեւ այդ պատնեշը, հաշվի առնելով որ սահմանադրական դատարանում, ինչպես մամուլները հաճախակի անդրադառնում, թե ազգային ժողովում մեծամասնությունը պրոիշխանական են, այսպես։ Այո, 19 թվից հետո այն ինչ տեղ ունեցավ, նկատի ունեմ դատական պրոցեսի վերաբերյալ, այդ նույն բանը նշեմ, որ չաջողվեց օրինակ Իսրայելում։ Իսրայելում գործող իշխանությունն ունիսկ ուզում էր հաստատել իր դիրքերը դատական տանուր ոլորտում, բայց հասարակությունը կտրուկ դեմ էր, արդեն 20 շաբաթից ավել իրանց դիմադրության շարժումն այնտեղ, եւ դեպ գործողությունները գլխավորում էին Իսրայելի ընդդիմադիր ուժերը ու բավականին լավ էին։ Այո, ընդդիմադիր ուժերը, հետո տարբեր հասարակական կազմակերպություններ, որոնք տարապես քաղաքականությունից դուրս են, եւ այո, իրանք կարողացան դիմադրել, եւ գործող իշխանությունը ասաց՝ բարի, մենք պատրաստ ենք ձերեք հունիսին քննարկել, թե ինչ ձևի կարող ենք այս ճգնաժամից դուրս գալ։ Հիմա այդ նույն պրոցեսը սկսվի Հայաստանում, ես չեմ բացառում, որ Իսրայելի պես նույն ձևի Հայաստանում հասարակությունն անդիմությունը կսկսի դիմադրել, որովհետև ի վերջո սահմանադրությունը դա պետության գլխավոր օրենքներից մեկն է, եւ այս այսպես մի ձևով ունենալով փաստացի հզոր դիրքեր դատական ոլորտում, ազգային ժողովում եւ այլ ոլորտներում դժվար կլինի այդ 90%, մենք գիտենք, հասարակության 97% դեմա հանձնել Արցախ Ադրբեջանին, եւ եթե մենք այդ թվերը տեսնում ենք եւ տեսնում ենք, որ այս իշխանությունը պատրաստ է նույնիսկ գնալ, որպեսզի այդ քայլը անի փոխել սահմանադրությունը, կարող է իհարկե հասարակության եւ ընդդիմության կողմից դիմադրություն տեղ ունենա եւ այդ քայլը փաստացի կասեցվի։ Անդրադառնանք 3 զինանշանի մասով հայտարարությունների, Նիկոլ Փաշինյանի անդրադարձավարյուծին, պատմագիրների վկայություններով մինչև 5-րդ դարը հայկական լեռնաշխարհում այնուամենայնիվ վարյուծներ եղել են, սակայն հարցիս հիմքը դա չէ։
Այլ այն թե ինչու է անընդհատ Նիկոլ Փաշինյանը հարցականի տակ դնում պետության հենասյուն հանդիսացող երևույթները, խորհրդանիշները։ Նաև հարցականով այսպիսի մի նախադասություն էր ասել մոտավոր բովանդակությամբ, որ արդյոք մենք չենք սխալվել, որ վստահել ենք բանակին։ Ինչ ուղղություն է տանում Նիկոլ Փաշինյանը։ Սա միտումը, որը տեղ ունենում արդեն 18-ից, մենք տեսնում ենք երկու գլխավոր միտում՝ պետականության և ինքնության դեմոնտաժի պրոցեսը։ Եվ դա գլխավոր հիմքերից մեկը պետական սիմվոլներն են։ Խոսքը չի գնում միայն Արարատի մասին, նաև խոսում են Արարատի մասին, խոսքը գնում էր այլ սիմվոլներին, որոնք մեր զինանշանների վրա գտնվում էին, նա խոսքը գնում է ինքնության մասին։ Եթե մենք ասում ենք, որ մենք պիտի վերանայենք, թե Արարատը արդյոք Հայաստանի հետ կապ ունի, հայ ժողովրդի հետ կապ ունի, թե չէ, ուրեմն նշանակում է, որ ինքնությունը փոխվում է, նշանակում է, որ պատրաստ են ընդունել, որ Արարատը ընդհանրապես Հայաստանի հետ կապ չունի։ Այրուսները, այո, այս տարածաշրջանում կան, բայց այն տարածքում, որտեղ իրանք այն արդեն հայկական չեն, ընտրում ենք, որ փաստաց արևմտյան Հայաստանը չկա, կա արևելյան Թուրքիա եւ այլն եւ այլն եւ այլն։ Դպրոցներում Հայաստանի հայոց պատմության գրքերի փոխումը որոշ պետական կառույցների մեջ, օրինակ ադրբեջանագիտության ուղղությունը, որ ԵՊՀ-ում փակեցին 18-ից, եւ մենք ադրբեջանագետ փաստացի չենք պատրաստում, աբսուրդ վիճակ է։ Եվ եթե մենք տեսնենք այս քայլերը, դա արդեն նշանակում է, որ դա միտում է։ Դեպոր մենք խոսում ենք, մենք պատրաստ ենք հրաժարվել ցեղասպանության ճանաչման պայքարից, մենք պատրաստ ենք մեր զինանշանները փոխել, մենք պատրաստ ենք մեր պատմությունը փաստացի վերանայել, դա նշանակում է, որ մենք այն պրոցեսի մեջ ենք, որտեղ Հայաստանը եւ հայերի ինքնությունը փոխվում է։ Դեպի որտեղ է փոխվում։ Դեպի այն քարոջնը, որը փաստացի սկսեց վարել Ադրբեջանը 20-ից հետո։ Ուրեմն Ադրբեջանի պետական եւ հասարակական դիսկուրսում նոր բան հայտնվեց, մենք հարևաններ ենք։ Մինչ այդ Ադրբեջանում երբեք դա չէին կիրառում։ Ինչ է դա նշանակում, որ մենք հարևաններ ենք, խնդիրները հարևանների մեջ պիտի լուծեն երկուսով, որով է այլ երրորդ կողմը, բայց մենք գիտենք, չէ՞, որ երբ խոսում ենք Ադրբեջանի մասին, կողքը միշտ կա Թուրքիան, այո։ Եվ մենք բացասացի պիտի ընդունենք այդ կարգ ու կանոնները, որը հարևանների մեջ, Ադրբեջանի Թուրքիայի մեջ արդեն ստեղծված են եւ որով է խնդիր չլինի։ Այսինքն շակերտները բաց տեղի ունենում Թուրքիա եւ Ադրբեջանը կան պետությունների կողմից հայկական հասարակության կլանում, որպես այդպեսին գաղափարական ինքնա։ Այո, փաստացի մենք այդ միտման մեջ ենք։ Եթե որ մենք, գիտեք, եթե որ մենք արդեն հարցականի տակ ենք դնում ցեղասպանությունը, մեր զինանշանները, մեր պետական մարմինները, որը դու բանակ, այո, եթե մենք բոլոր համ սիմվոլները, համ կառույցները հարցականի տակ ենք դնում, պատրաստ ենք քննարկել, նշանակում է, որ մենք պատրաստ ենք ինչ-որ մի քայլը տեղից յետալ։ Բայց դա, ոնց նշեցիք, մեր ինքնության եւ պետականության ինքնասյուներից մեկն է։ Հետաքրքիր է նշել, որ նույնիսկ Խորհրդային Հայաստանի գերբի վրա, զինանշանի վրա Արարատը ընդ որում Խորհրդային Միության ժամանակ չէր խրախուսվում, նույնիսկ պատժվում էր, այո, ազգության նշումը համարվում էր նացիոնալիզմի դրսևորում եւ այլն։ Այո, մենք հիշում ենք, ոնց Թուրքիան դիմում էր ԽՍՀՄ-ի ղեկավարության, որպեսզի մեր զինանշանից սովետական ժամանակ Արարատը հանեն, եւ Չիչերինի պատասխանը, որ դե դուք ինչ կապ ունեք այդ հարցի հետ, ուրեմն փաստացի պահեցին այդ օրակարգը։ Բավականին տրագիկոմեդիկ վիճակ է, հա, կոմունիստ կոմունիստներն էին ընդունում, որ Արարատը հայկական է։ Այո, դե Չիչերին ասաց, իսկ а какое отношение Турции имеет к Луне? Что там делает полумесяц на вашем флаге? Տենց էլ հարցը փակվեց մնաց։ Պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրներ պատմական գիտությունների թեկնածու ԱՊՐԻ Armenia կենտրոնի գիտաշխատող Սերգեյ Մելքոնյանը։ Ես Հայկա Ալոյանն էի, դուք դիտում էիք Հրապարակ TV-ին, հաջողություն։